Մայիսի 21-ին և 22-ին գանձաքարում համբարձման տոնը նշվեց մեծ տոնախմբությամբ։ Գանձաքարցիները և հանրապետության այլ մարզերից շուրջ 100 երիտասարդներ համախմբվել էին գանձաքար համայնքում նշելու համբարձման տոնը։ Ծրագիրն իրականացնում ենք Կյան մշակութային կենտրոնի հետ համատեղ։ Ծրագրում մասնակցում ենք այս տարվանից։ Ծրագրում շրջանակներում նշել ենք նաև բարեկենդանը գանձաքարում, ծաղկազարդ ենք նշել մեր շուկով, և սա արդեն երրորդ միջոցառումն է, որ նշում ենք մեր համայնքում։ Շատ լավ է ստացվում, շատ մեծ ոգևորություն է առաջացնում և բնակիչների մոտ, և երեխաների մոտ։ Համբարձման տոնը հայ առաքելական եկեղեցու շարժական տոներից է, նշվում է Քրիստոսի հարության տոնից 40 օր անց։ Տոնակատարությունն իրականացվեց Կյան կրթամշակութային կենտրոնի և գանձաքարի մշակույթի տան համատեղ նախաձեռնությամբ, նավակատիկ ծրագրի շրջանակում։ Նպատակը հայոց ազգային տոնածիսական մշակույթի պահպանումն ու տարածումն է։ Շատ ուրախ ենք, որ մեր գյուղում գանձաքարում եւս կազմակերպվում են նմանատիպ ազգային միջոցառումներ, երեխաները մասնակցություն են ունենում եւ դա նպաստում է իրենց ազգային ոգու ամրապնդմանը։ Փետրվար ամսից սկսել ենք փորձարարական մի այսպիսի ծրագիր, որտեղ ներգրավված են 7-8 գյուղ և փորձում ենք տոնածիսական մշակույթը վերականգնել։ Շատ հաջողված փորձ ենք Բարեկենդանի և Ծաղկազարդի, որը նույնպես գանձաքարում եղել է, և մնացած ծրագրի մեջ ներգրավված մի քանի գյուղերում, և հերթական իհարկե համբարձման տոններ։ Միջոցառման իրականացմանը աջակցել են Տավուշի թեմը և Իջևանի համայնքապետարանը։ Երկորդյա միջոցառումը ուղեկցվեց ազգային երկուբարով, հանգանակություններով, որոնց զուգորդեց տոնին բնորոշ բոլոր արարողությունները ու խաղերը։ Մենք ենք կրողը մեր մշակույթի, ու եթե հեռանում ենք ինչ-որ չափով, մեզանից ենք հեռանում։ Եթե մոռանում ենք, ուրեմն մեզ ենք մոռանում։ Ուրեմն եկեք չհեռանանք, չմոռանանք, պահպանենք մերը, մեր ազգայինը, ու երբեք չկորցնենք մեր տեսակը, հայի տեսակը։